Երկրի TV-ի Talk Show-ի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Elevated Living Realty, անշարժ գույք գնել այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուր 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը և ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը դուք կբացեք երազանքի ձեր տան դուրը, Elevated Living Realty։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անցնկացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի, և այդ սահմաններ գծողը դու ես։ Երիտասարդ տարիները Ջեման հիշում է արցունքն աչքերին, երբ վախը սրտում սպասում էր ամուսնու տուն վերադառնալուն, սակայն ամուսնու մահից հետո Ջեմայի կյանքում ամեն ինչ ավելի վատացավ։ 69 թվից, որ ամուսնացե ապրում է մեզ տանը, երեխաները ստեն ծնվե, առանց մեր իմանալու, առանց մեր ստորագրությունների դարձել է իրենց գաղտնի ձևով, իրենց անունով։ Վերջին տարիներին միայնակ կնոջն իր տանից դուրս են փորձում վռնդել հարևանությամբ ապրող ամուսնու եղբոր ընտանիքի անդամները։ 10 հատ ոստիկանաբեր է, 10 հատ ոստիկանաբեր է, որ ինձ թևերս օլորեն, քցեն ավտոն տանեն։ Ինչպես է ստացվել, որ Ջեման մնացել է այսօր միայնակ, և ինչպես տեղեկացավ, որ իր տան սեփականատերը ամուսնու եղբոր ընտանիքի անդամներն են, կպարզենք միասին երկրի TV1 Talk Show-ի տաղավարում։ Մութ գործեր, կիսաբաց լուսամուտներից ներս։ Մութ գործերի ճիշտ կենտրոնում 77-ամյա տիկին Ջեման է Աջեմյան, եկեք լսենք դրան։ Բարի երեկո, նույնիսկ դժվարությամբ եք տեղաշարժվում, ոնց հասկանում եմ։ Մտածավերը տիկին Ջեմա, խնդրեմ մեր օգնականին կարող եք փոխանցել։ Եթե քայլը չլինի, ամեն քայլին կարող ավարտվեմ ընկնեմ։ Հասկանում եմ, ոնց հասկացա, դժվար են եղել քայլերը նաև ընտանիք կազմելու հարցում, ամբողջ հոգսը ձեր ուսա, այո, ինչու, որտեղ ամուսին ունեցել եք։ Ունեցել եմ, բայց ինքը ուրիշ ուղեղով ուրիշ տեղ ա եղել։ Ուր էր։ Դե, իր հաճույքների, իր բաների հետևից, երեխեքին ոչ տերություն արե, ոչ անընդհատ խմած եկե կռի դավի, վերջ էտի ոչ հլը գցում եմ դեն, բայց ճիշտ հասկացա, հաճույքները խմիչքի տեսքով նկատի ունեիք։ Ամեն հարցում։ Այսինքն ես դավաճանում էլ է։ Այո, այո։ Քանի հոգու վերջը ուզեցել եմ անջատեմ այդ գործից, բայց ինքը չի ենթարկվել, ես էլ չուզեցի էլ հետևեմ։ Ես իմ երեխեքով եմ ապրել, ապրում եմ, և էլի թորներով, մորներով, թեկուս հեռու են, բայց սիրտս իրանց մոտ է։ Տիկին Ջեմա, ես անկեղծ ուզում եմ հասկանալ 77-ամյա կնոջն ինչ է ստիպել այն ժամանակ մնալ մի տղամարդու հետ, որը առնվազն իրեն չէր հարգում։ Գիտեք ինչի համար, հարգելը որն է, ինքը երեխե չէր աշխատում, գումար չէր բերում, ես եմ հլը իրան պահե, ու ոչ մի պահանջ չեմ ներկայացրել։ Բա որն էր պատճառը մնալու իր կողքին, եթե դուք կարող էիք այդ գումարը ծախսել։ Ես ամաչում էի, որ բաժանվեմ, ես գնամ իմ հորանց տուն, հարևանները չգիտեմ, կմտածեին, թե ես կարող եմ մի բան չեմ, որ… Բայց հարևանները միշտ ինձ հարգել են, սիրել են իմ ընտանիքը, բարոյական ընտանիք հայրը։ Հիմա դուք պատմում եք, ու ես սարսափում եմ, որ կինը կարող է կործանել իր կյանքը, պարզապես հարևանների կը… Ես կործանել եմ, հիմա իմ երեխաները ինձ մեղադրում են, մանավանդ աղջիկս, ասում էր, մամա, դու իզուր ես մեր համար, այդքան տանջվե, մեզ էլ հետը տանջե։ Երեխաներն էլ էին տանջվում։ Այո,
որ գիշերը չքնեն, գա գորա ճվա հայոյի, ինչ էիք ուզում լիներ։ Եվ այդ ամենը մի կողմից, մյուս կողմից հասարակական կարծիքը, դուք ընտրել եք հասարակական կարծիքը, չէ՞ որ դա էլ էր ազդելու երեխաների հոգեբանության վրա, ի վերջո դա ազդեց, հիմա էլ մեղադրանքներ լսում եք երեխաների կողմից ձեր հաս։ Մեղադրում երեխեքս, չէ, իրանք շատ են ինձ սիրել, իրանք երկու տղա մի աղջիկ ունեմ, որ չեն թողի, որ մատս փուշ մտնի, չեն թողի, մինչև որ մեծ տղաս եկավ բանակ, այդ 8 տարիներն ընկավ, գնաց Ռուսաստանը, տենց է մնաց ընդե, գնաց, որ աշխատի, բերի տունը սարքենք, հլը միամիտ է խոսում ա, ասում ա, երկու իրեք հարգանի տունը պտի սարքեմ հայաթով մեկ, այդ տեքորս հարցն է, արդեն չարությունը մտավ մեջը, երևի վատ տրամադրեց ու գաղտնիությունը հենց այդտեղից է եկել ա։ Ես նայում եմ ինձ մոտ գրված ինֆորմացիային, դուք երկու տեքր եք ունեցել, տեքրերից որ մեկի կնոջ մասին եք խոսում։ Մեծի, մեծն ա այդ ամբողջ, մեծը երեք եղբայր գործանում են աշխատել անորգանական օգեզեյում, երեքն էլ նույն բանում։ Երեքն էլ խմող են, երեքն էլ… Չէ, մենակ ձեր ամուսինն է, հա։ Միջնեք տեքրը շատ բարոյական շնորքով մարդա հիմա էլ կա, մեծ տեքրս մահացավ 2007 թվին, բայց նա բան էր, տենց վատ բաներ ուներ էլի։ Ինչ նկատի ունեք վատ բաներ ասելու։ Վատ բաներ էին ա, որ ինքը թշնամաբար էր վերաբերվում, նա արդեն գիտեր, որ իրա աղբերը են չի, նույնիսկ սկզբից աղբորը մեղադրում էր, որ տենց վատ բաներ ասում, վատ բաներ անում, մի անգամ է ապտակել ա դրա ամուսնուց։ Ի պաշտպանություն ձեզ, հա։ Ի պաշտպանություն, որ վատ բառից չասել, ասում ա ինչ ուզում ես ասա, հանկարծ կնոջդ չասես, որ նա վատ վարքի տեր ա եղել կամ մի բան։ Տեսեք, ձեր պատմությունը շատ կարևոր է, նաև այն երիտասարդ գուցե, որ ոչ այդքան երիտասարդ մարդկանց համար, ովքեր որոշում են հանրային կարծիքին զոհ գնալով ապրել նման տղամարդու հետ, ու իրենք հասկանալու են, շատերը որոշում են գուցե ձեր խոսքը լսելուց հետո կայացնելու, որ պետք չէ մնալ։ Պետք չի, ես խորհուրդ կտամ, նույնիսկ խորհուրդ կտամ, որ իմ նման չտանջվեն, ամեն ինչից զրկված եմ եղել, երեխեքսել են զրկված եղել, բայց ես չեմ ուզեցել, որ մատով ցույց տան։ Իմ մեր փողոցում, չնայած այն հին հարևանները, սաղ շենքերը, բարձրարկ շենքեր են սարքել, սեփական ատրերը չկան ընդեղ, որին հարցնեք, ես իմ ճակատը բաց, մանեմ մեկ է, ոչ մի ավելորդ բան երեխեքիս, առանց մի օր, նույնիսկ լագերը չեմ ուղարկել։ Ու մինչև հիմա դեռ փորձում եք արդարանալ, է, դա է ինձ, 77 տարեկան կինն արդարանում է հասարակությանը, որ ինքը մաքուր է ապրել, որքանով է դա։ Իսկ ձեր տեքոր կինը, որը չարությամբ լսվել ձեր հանդեպ, այդ մահացած տեքոր կինն է, իսկ դա կապում եք ձեր տեքոր վերաբերմունքի հետ այս կամ այն ձեր հանդեպ, թե դա կապ չունի։ Հենց կինն ա էլի ղեկավար է ընտանիքը, տեքորս փոքր տղային, որ ես… Այսինքն իրա ողջ ժամանակ էլ, երբ որ տեքրը ողջ եղել, միևնույն է կինը չարությամբ ա տրամադրված եղել ձեր ընտանիքի կամ… Նա ընդհակառակ կեղծավորություն էր անում, ինձ խոստացել էր, որ երկու բնակարան առնեն, մեկը երեք սենյակ Դավթաշենում, մեկն է երկու սենյակ Զեյթունում, բայց հետո որ արդեն ես ասում եմ, Լենա, համաձայն եմ, մի կվարծիրար, ես թողեմ գնամ, թող ես ձեր աշկը… Որտեղից է այդ խոսակցությունը սկսվել, այսինքն ինչ եղավ, ձեզ առաջարկեցին այնտեղից դուրս գալ, որ միակ սեփականատերը իրենք լինեն։ Ես արդեն որ դիմում էի դատարան արդարության հասնելու համար, բայց դատավորները, որոնք այդ աչքը չի կշտանում գումարից, նրա գործը բան արեցին, չնայած Ալմարթունյանն դատավոր կար, նա ասեց, որ ես կնոջը հանկարծ ձեռք չտակ, նա պետք ա իր մինչև կյանքը վերջը ապրի, բայց ես իմ կյանքի վերջը կարող ա այսօր մեռնեմ, կամ այդ վաղ տասնե քանի տարի առաջ մահանեի, բայց ես պայքարում եմ իմ երեխեքի տունը վերադարձնեմ իրանց։ Երբ անից սկսվեց այս պայքարը։ Այս պայքարը սկսվել ա իրանք գաղտնի ձևով իրա տղան, փոքր տղան, որ ընդամենը 8 տարեկան, 9 տարեկան չկար, ես տարել եմ, հետս գործի բերել եմ,
Այդ տղան մեծացավ նոտարում աշխատում, իմանում է, որ 99 թվին անվճար բանը սեփականաշնորհում է կատարվում, վրաս գալիս է, մի հատ չափագրող է բերում, տունը չափում է, բուջուր տղաս է, բանակից նոր է եկել, Ղարաբաղում է ծառայ, եկել տունը նստած է մի քանի օր, վայ եկած է, մեկը այդ մարդուն չափում է բան անում սենյակները, ասում ենք Արմեն, ինչի ես չափում, ասում է տան պլանը մաշված է, գնում ենք, բան, թազա պլան ենք ուզում հանենք։ Դիկ ինչ եմ ա, դուք որ եկել եք այդ տուն որպես հարց, դուք տեղեկացել եք, թե ում տունն է դա, իրավաբանորեն ում սեփականությունն է։ Ոչ մեկի սեփականությունը չի եղել, ընդ է գրված է, որ այդ կեսրարս մերը ինքնակամ շինությունն է, այն միջնեք տեքորս ինքնակամ շինությունն է, մեծ տղային թողել են, որ երեք սենյակ կառուցի ամբողջ ընտանիքի համար, տալերիս համար, երեք եղբայրների համար, այդ կեսուր կեսրարիս համար, ու նա գիտեք ինչ է արել, ըտենց է էլ չէ, մեր տուն ինքնակամ շինությունն է։ Ինչպես հայտնվեցիք տան այդ բաժնում, որտեղ որ այժմ բնակվում եք։ Ես հարց եմ եկել, մենք Շուշա բանդը, Կուխնյան մեծացրել ենք, որ տենակ սկի չեք է պատկերացնի, որ ոտե մարդ կարա ապրի, պատալուկը թապած։ Ձեր ինչպես է բաժանումը եղել, այդ հատվածում դուք եք ապրել։ Կեսրարս են ապրել։ Ձեզ հետ են ապրել։ Այո, տալս ապրել փոքր և ամուսինս։ Ինչպես է բաժանումը, ձեր կողքը, ձեր վերևում, որտեղով էր ապրում։ Մենք մեր տեղում ենք գտնվում, մի կոմը միջնեք տեքորս տունն էր, որ ինքն է տունը ստացավ նույն գործարանի աշխատող էին երեք եղբայր, մեզ տուն չտվեցին, ասեցին ձեր բնակ տարածությունը բավարար է, միջնեք տեքորս տվեցին։ Եվ ընտեղից նա դուրս եկավ։ Դուրս եկավ։ Բա ինչ կերպ վարվեցիք այդ տարածքի հետ, որտեղ նրանք ապրում էին մինչև տուն գնալ։ Մեծ տեքրս դրանք վարձով ա տալի ու խապում ասմա, թե ոչ է վարձով, ասմա կես փող կտանք բեբել կարնեք ու դու մենակ գնա, միջնեք տեքորս են ասում, նրանք է գնում են։ Բայց իրենք գիտեին, որ այդ տունն իրենցն է, թե իրենք գիտեին, որ այլևս հրաժարվում են այդ տանից, ընտեղից դուրս գալուց հետո։ Չէ, իրենք չեն է հրաժարվել, իրենք ասեն մենք գումար կտանք քեզ, բան կարձ։ Ինչ հարցեր, որ տալիս ենք ես, պարոն Մուրադյան, իրավական առումով կարևոր նշանակություն ունի։ Ես ուզում եմ հասկանամ ձեր տեքը ինչու էր որոշում, ով որտեղ պետք է ապրի ու ինչի դիմաց ինչ պետք է տրվի։ Բաժանված էր, կեսարս բաժանել էր երեք մասի, մի կողմը բետոնապատ է, մյուսը ցանկապատ, մենք գտնվում ենք այդ երկուսի մեջտեղը, նրանք մենակ այդ կոմից մի քիչ մի դուռ ունեին ու հողամասի կտորը, բայց նրանք, որը տենց ես դիմեցի դատարան, հետո ուզում էր տեքրս այս քան տեղը ցանկապատը հանեց, ուր դներ ես կոմ, կեսուրս եկավ, ինձ ասեց… Կարգի համաձայն, այն ժամանակ, երբ որ բնակարան էին ստանում, տարածքը թողնելուց պետք է քանդեին։ Չեն քանդե։ Իսկ կեսուրը եկավ, ինչ ասեց, չհասկացա։ Կեսուրս, ես եմ հիմա իրա նման նարը, այդ պլասկակուպցին վերցել, եկելա ձեր, ասմա արտար քանդի է ցանկապատը, մի թող փագի, որտև Շուշա բանդից կեսը մնում էր այդ բանի այսքան տեղը իրանք։ Այսքան ձեզ դեմ էր հանում իր իսկ որդուն։ Հա, մեծ որդուն։ Տեսեք, մենք փորձել ենք բոլոր կողմերին լսել, հասկանալու համար ճշմարտությունը ի վերջո մեկի կողմը չի կարող լինել։ Դուք խոսեցիք ձեր միջնեկ տեքրոջ մասին, Ռաֆիկ է նրա անունը։ Այո, շատ… Ովքեր, որ լքեցին այդ տարածքը։ Կարգին մարդ, ընտանիք։ Լերա Հակոբյանն էլ ձեր տեքրոջ մյուս կինն է, Ռաֆիկի կինը, ով համաձայնել է մեզ հետ զրույց ունենալ, մենք լսեցինք նաև նրան, տեսեք ինչ էր տիկին Լերան Հակոբյան պատմում մեր զրույցի ժամանակ։ Ճիշտ անունը որ բողոքում ա, որովհետև դա եղել ա ընդհանուր երեք եղբոր տները,
Եվ կեսուր կեսրարից հիմա ստացվել է, որ իրանք են դարել ամեն ինչի տերու տիրական, մեծ տղայի ընտանիքը։ Մենք տուն ենք ունեցել, ամուսինս տուն աստացել, մենք տեղափոխվել ենք, նրանից հետո իրանք տիրակալացել են այդ մեր տանը։ Մենք այդ տանից ոչ մի բան չունենք, ըստ իրանց սովորության։ Ոչ նպատակահարմար եմ քթե իրանց հետ ինչ-որ լեզու, մի անգամ ուղակի ամուսինս երկու եղբայր իրար հետ նստել են, խոսացել են, դե ընդհանրապես ամուսինս ինքիչ լուրջ մարդ այլի, չի ուզեց է ոչ մի հատ նախապես ոչ մի բան անի, բայց արդեն որ ասում են դանակը ոսկորին էր հասել, ինքը ինչ որ պետք էր եղբորը ասել էր, շատ երկար ժամանակ իրար հետ շփում չունեին, հետո ես աշխատեցի իրանց նորից համերաշխություն մտցնեմ այդ ընտանիքի մեջը, բայց իզուր։ Պրոստը շատ մեղկա, շատ խելոք երեխեք են, այդ փոքր տեկորոս երեխաները շատ լավն են։ Փաստորեն մնացել էր այդ մի հատ խղճուկ տունը, որ կարող ապատայ ասենք ցանկություն ունենային իրանք վերադառնային գային Հայաստան, այն էլ ձեռքերից վերցրեցին։ Beauty Fabric-ն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabric-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabric։ Փաստորեն սա մեկ դեպքով չի եղել, նրանցից ձեր տեկոր կինը պարզապես գլուխ չեն դրել, ինչպես ասեց։ Հա։ Գլուխ չէին դրել, որովհետև ի՞նչն էր պատճառը։ Նրանք ագրեսիվ էին, խոսքը մեծ տեկրոջ մասն է, վիրավորում էին։ Այ ինչի հետ գլուխ չէին դնում, եթե իրավական առումով բոլորը ըստ ձեզ հավասար իրավունքներ եք ունեցել այդ տարածքի վերաբերյալ։ Կեսրարը, մենք էլ ենք ավելացել, իրանք էլ, միշտ է տեկրեսել է իր տունը ավելացել դեպի Հայաթի կողմը, էլի։ Շուշաբանդներ սարքեցինք, ամուսինս շուշաբանդը մի քիչ առաջ եկավ, Կուխնյան, Բաքուն բան սարքեցին, իսկ մեզ տղաս, որ եկավ բանակից, 91 թվին, 92 թվին, մի քանի կոպեկ ուներ, ինձ վերկասում, լրիվ հանեցի, որ է չինանյութ, բան առնեն, սարքեն, ինքնակամ շինություն։ Հիմա դրա թորը կանգնել, ասում է, եթե տատս մեռել է էսիմնա, ուրեմն այն պետական հողի վրայինն էլ է իմը։ Պատկերացնու՞մ եք, որ գեոդեզիայի փողել է մուծե, դե այն կորոնայի վաղտ, որ գնացի էլ չէի կարում գայի մի քանի ամիս, մի քանի կոպեկ ավարելացել էր։ Մի հատ ինձ հեռախոս առա, որ կանամ երեխեքի սերեսը մեկ-մեկ տենամ, մեկի այդ բանի փողը տվեցի գեոդեզիայի։ Հարցը այդ չի էլի, հարցը իրանց ագահությունն է։ Ինչա մանումենտից մի քիչ վերև է, Տարստոյի դպրոցի հետևն է, երևի կարող է գաղտնի, ուզում են ծախեն տունը, ինչ անեն։ Ինձ ամեն ինչ հասկանալի է, շահնել է հասկանալի, բայց այստեղ մի բան անհասկանալի մնաց։ Դուք ընդհանրապես որևէ մասի նկատմամբ սեփականության իրավունք չունեք։ Ոչ, մենք չենք իմացել, ամուսնուս մայից հետո։ Որտեղ ավելացած մասին եք խոսում անընդհատ։ Այո, ավելացած մասն էլ եմ ուզում, որտեղ մենք իմ։ Բայց ունենք որոշակի մասի նկատմամբ իրավունք, որ ավելացած։ Դուք օրինականացրել եք, պարոն Եգանյանի հարցը դա է, այն ժամանակ, երբ որ դուք ինքներդ եք արել, դրա թղթաբանությունը առնվազն լուծել եք, թե պարզապես կառուցել եք ու այդպես թողել եք։ Կառուցել ենք, հետո 2021 թվին, որ քաղաքապետը ասեց, մինչև ամսի հունվարի 25-ը գնացեք, ինչ ինքնական շինություն կա, կարող եք օրինականացնել, ես այդ լավ հիշում եմ։ Այո, հաշվարեք եւ օրինականացեք։ Ամիջապես գնացել եմ, ամիջապես գնացել եմ, նկարները տարել եմ։ Մի ամիս, ամիս ու կես, անցել է երկու ամիս, ասեմ, սրանք քիչ են կանչում, որ ինձ այդ թուղթան։ Պատկերացնու՞մ եք, ես զանգում եմ, ասում եմ, ուր է իմ թղթերը, ինչի՞ չեք կանչում։ Ես լսել եմ, որ արդեն օրինականացնում եք։ Ասում է, արխիվ են քցել, չեն գտնում։ Ինչպես ստացվեց, որ 77-ամյա տիկինը նախ եւ առաջ պայքարում էր սեփական տեքրոջ, հետո նրա որդու, հիմա էլ արդեն թորան հետ, մենք կհասկանանք դաթարից հետո։ Շատ մանրամասներ են մութ առաջ գալիս, քիչ անց մեր եթերում։ Elevated Living Realty
Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty, մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Այս ամենի սկիզբը դրվել է 1969 թվականին, երբ տիկին Ջեման որպես հարս ոտք դրեց այդ տուն։ Տանջվեց ամուսնու հետ, մեծացրեց 3 երեխաներին, երբեք որոշում չկայացրեց հեռանալ ամուսնուց ու այսօր պայքարում է հենց ամուսնու բարեկամների դեմ։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, հիշեցնելով ձեզ, որ եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց միայնակ պատասխան գտնել հնարավորություն չունեք, եկեք դա անենք միասին այս տաղավարից։ Ձեր երեխաներից եւ ոչ մեկը այսօր ցավոք սրտի ձեր կողքին չէ, 77-ամյա տիկինը միայնակ է պայքարում բոլորի հետ, եւ մենք փորձեցինք հասկանալ իրավիճակը տիկին Ջեմայի դստեր Լարիսա Օհանյանի հետ։ Նա Ռուսաստանի Դաշնությունում է ապրում, ինչպես եւ նրա երկու եղբայրները։ 99 թվին Արմենը, մեծ հորեղբորս տղան, այդ ընթացքում աշխատում է նոտարի գրասենյակում։ Այդ նույն թվին իր դասընկերը մեր թաղային կոմիտեի տղան է լինում, ու հոր բացակայության ժամանակ ինքն է այդ ընթացքում աշխատում իր պապայի տեղը։ Ու մենք բանից բեխաբար, ոչ մի բան չիմանալով, չենք իմանում, ոնց ենք տնից զրկվում, ոնց ենք իրավունքի զրկվում։ Գիտեք ինչն է զարմանալի, որ ասենք ոչ մեկի պետք չի դա, որտեղ մեկը անում է մի բան փողի շնորհին, փողի հաթր, ու սկսում են այդ կնոջը տշել, ստեից ընդե։ Ո՞վ է ձեզ ներեղություն արտահայտությանս ստիպված է մեջ բերելու, տշողը իրականում։ Դատավորները, փաստաբանները, պատկան մարմինները, գիտեք ինչ, ասում է, հա, դուք ճիշտ եք, այս վերջին անգամ քնչական կոմիտեի դիմե, էլ արտահայտության նախարարություն եմ դիմե, էլ տեղ դադար չեմ թողել, այս հիվանդ ոտներով եկել եմ մեռելի նման ընկել եմ տունը, որ հանգստանամ մյուս օր առավոտը նորից գնամ։ Փաստաբանների հանդեպ դժգոհությունը ո՞րն է, տիկին Ջեմա։ Փաստաբանների հանդեպ ձեր դժգոհությունը։ Գիտեք ինչ, իմ գործը հանրային պաշտպանը, հեսա թուղթը մոտս է, որ տվել էր քրեական գործ Լյուտվիկ Ավետիսյանին, հանրային պաշտպանում աշխատող։ Նա էլ թե չէ, էս քաղաքացիական գործ է, էս իմ գործը չի, այդ տպած ունեմ, որ Հարութ Ակունց ինքնա տվել, որ ինձի բան անեն Արա Զորաբյանի ժամանակ, որ ինձ քրեական, իրանց դեմը քրեական գործ բացեն։ Չէ, էսի քրեական չի, վերջը տալիս է Աշոտ Խլոյանին։ Այդ էլ քանի տարի, էս կորոնան ընկավ, մի հատ ահավոր դատավոր Ներսիսյան, Ռուբեն Ներսիսյանը, նույնիսկ չթողեց, որ ես մի բառ խոսամ, ընդենց գոռաց վրես, ասում է, ես ձեզ ձայն եմ տվել։ Ես երկրորդ անգամ արդեն, մեկ մինչև դաթարը և երկրորդը ձեր դստեր հետ զրույցի ժամանակ լսեցի մի բան, որ ամեն ինչ սկսվել է ձեր մեծ տեքրոջ որդու Արմենի նոտարում աշխատելու ժամանակ։ Այո։ Ինձ կասեք, ինչու է այդ կասկածները, որ նա է հենց արել և նրան եք մեղադրում այս ամենի համար։ Գալիս է մեր տունը չափագրում է։ Հա, այդ նույն տղան է։ Նույն տղան է, հա։ Ու տանում է վրաս, տալիս այդ թաղային լիազորն է ինձ ասել, որ իր տղան է պեչատը, ինքը Ամերիկայի Միացյալ Նահանգներում է եղել, աղջկա մոտ տուրիստ է գնացել, գաղտնի ձևով բռնել պեչատել է, ինքը եկավ, իր տղան է մահացավ, Արմենն է մահացավ, պատկերացնում եք Աստծո պատիժը դա չի մանակ, թե հենց հենց։ Եվ այսօր պայքարում է Արմենի որդին ձեր դեմ։ Հիմա Արմենի որդին, այո,
կեսրարիս թորը, չէ, կեսրարիս ծորը։ Իկ ինչ եմ ա։ Համեր։ Ես ձեզ մի հատ հարց ունեմ։ Ես ծանոթացա ձեր փաստաթղթերի հետ։ Այնտեղ մինչև 2012 թիվը, 12-13 թիվը դուք ոչ մի հետազոտություն չեք անցել։ Ոչ չեմ անցել։ Աչքերիս եմ ապերացիան մարել, այնել։ Իկ ինչ եմ ա, ես նայել եմ։ Ամեն դեպքում այնտեղ չկար, դուք չգիտեմ գնացել եք, չեք գնացել, հնարավոր չի, մինչև 2012-13 թիվն է, դուք ինչ առողջական խնդիր ունեք, այնտեղ նշված էր, որ դուք ունեք աչքերի կատարախտա, հա, ոչ ասում, բայց դրանից այս կողմ դուք ոչ մի հետազոտություն չունեք, ոչ լաբորատոր, ոչ ինչ-որ ուրիշ խնդիրներ, հնարավոր չի այսքան տարի հետո դուք չունենաք խնդիրներ առողջական։ Բայց անզեն աչքով մենք տեսնում ենք ինչ է կատարվում։ Ես դա եմ ուզում հասկանամ, ինչ ոտքերի հետ կապված խնդիր ունեք։ Ես դիմել եմ, նույնիսկ գնացի թերապևտի մոտ, ասեց, որ դու պետք է բան անես, կեթասիվանդանոց կպարկես մի քանի օր, որ քեզ նոր բան անեն, բան կարգ տան։ Ես էլ ասեցի, ես ուր գնամ, ես գործերը թողեմ, ուր գնամ, իրոք չեմ կարացել, իմ տանջված կյանքը, որ երեխեքս դպրոց են գնացել, անքուն, առանց այդ հորարարմունքից։ Ինչպես են ձեր մասնակցում երեխաները, երեխաները ընդեղ նստած են, ամեն ինչը դուք եք անում, թե աջակցում են, այդ ծախսերն են ուղարկում, ես ցավոք սա տպավորություն ունեմ, դուք ձեր խոսքի մեջ ասիք, երեխաները ինչ շատ են սիրում, ամենասկզբում, չգիտեմ պատահականություններ թե չէ, հիմա ձեր երկու տղաները… Յուրովի դժբախտ է, գիտեք ինչի համար… Ո՞վ է դժբախտ։ Յուրովի, իր չափով, մեծ տղաս ամուսնացավ եվրեի աղջկա հետ, մի քանի տարի, արդեն թորը 27 տարեկան է, հիմա 3 տարի է թողե գնացել է, 2 տղա ունի, հիմա ես երեխես ինչ անի, փայտակը դրում այդ, վաճառելու, դրանով է պահում իր երեխեքին, հիմա ինքը տուները ստացե, այդ տուն էլ է թողե իրանց, ինքը վագոնչիկում է ապրում, բայց Ջեման, դուք բոլորի Թորոսյան, դուք չեք հասկանում, որ Տիկին Ջեման արդարացնելու է բոլորին իր շրջապատում, ինչպես ժամանակին ամուսնուն է։ Մեծ տղաս միշտ օգնել է։ Ես ակնկալում էի պատասխան ստանայի, օգնում են իրեն թե ոչ ընդհանրապես։ Հիմա չեն կարող։ Տիկին Ջեման, մեր բոլորիս նպատակը, գիտեք, ամենակարևորը նպատակը այն է, որ ձեզ օգնենք, դուք ապրեք երկար։ Դուք ապրեք ավելի լավ, դուք լինեք առողջ։ Եվ բոլորիս նպատակը առաջին հերթին դա է, ինչ տուն կլինի, տեղ կլինի, դուք հա խավլիցի ձեր իրավունքներին տեր կանգնեք, բայց առանց առողջության, առանց լավ կյանքի, լավ կյանք, որ ասում եմ, ձեր տարիքում առնվազն խաղաղ կյանքն է, երջանիկ րոպեներն են, զավակների թորների հետ շրջապատված լինելն է։ Այո, ապրեք։ Դա դրա մասին դուք մտածեք։ Եկեք լսենք եւս մեկ անգամ Լարիսային, ով շարունակեց զրույցը լրագրողի հետ, նոր մանրամասներ ներկայացնելով ըստ իրեն իրավիճակի վերաբերյալ։ Իրանց հարցերին գրանցելու համար, այսինքն մենք արդեն քանի չափազ դառանք, մեր ստորագրությունները պետք էր անպայման լուբոյ ինչ-որ գործ ձեռնարկելու համար։ Ես ամուսնացել եմ, բայց օրինական օրենքով չեմ ամուսնացել, ու իմ երկու անչափահաս երեխեքը, ես գրանցված եմ եղել ըտե, իմ վանով ընգնում են ըտեղ գրանցվում են, ես գրանցված են եղել ըտե ոստիկանությունով բանով։ Իրանք իրավունք չեն ունեցել անչափահասներին ձեռք տան, անչափահասներին էլ են իրանք կարողացել ձեռք տան, այսինքն իրանք շատ մեծ ուժ ունեն, ես չգիտեմ ինչ ուժ ունեն, ինչ ոտներ ունեն, որտեղ ժամանակին Արմենի Սիրուհին էլի ոստիկանությունում էր աշխատում, սկզբնական ժամանակներից էլի, ես այդ մի բանն էլ եմ վերցնում, եթե մենք ընդեղ ոչ մեկ էինք, եթե մենք ընդեղ ոչ մի բանի իրավունք չունեինք, թող ասենք ժամանակին, քանի հլա Ռուդոլֆը չէր ամուսնացել պապաս, հայր ունեցի, ասել գիտես ինչ, մի բազմացի, որովհետև դու ստե տեղ չունես, պետք է էլի որ մեջը ասենք արխիվից, դե ես ասում Ջեմային չեն տա, արխիվի ամենա արմատները նայվի, իրանք թազա պլան եկան, ես տունը նստած էի, թազա պլան եկան գծեցին, մաման հարցեց, ասեց ես ինչ եք անում, ասեց պլանը բան է եղել, ճղվել է, մաշվել է, պտի մի հատ գծագիրը թազա է, ու չի ասում ինչ է, սաղ կյանքս իմացել եմ, որ իմնա ու այսօրվա դրությամբ ես տենց բոմժ եմ։
Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անց են կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Ինչ վերաբերում է չափահասներին գրանցումից անելու անչափահասներին եւս դրա մասին մեկնաբանություն ունեք պարոն Սահակյան, պարոն Եգանյան, առհասարակ փաստացի գրանցման մասին է այստեղ խոսքը գնում, փաստացի հաշվառման մասին է խոսքը, ցեության սեփականատեր են եղել, դիմել են եւ հաշվառումից անել են 2007 թվականի հունվարի 1-ից հետո հաշվառումը ինքը իրենից ոչինչ չի ներկայացնում, հետեւաբար յուրաքանչյուր ժամանակ սեփականատերը կարող է դիմել եւ հաշվառումից անել եւ հակառակը կարող են դիմել հաշվառվել, այս գործընթացը անվերջ կարատեւի, բայց սեփականատերը այստեղ ունի բոլոր լիազորությունները։ Այս դեպքում ամենակարևորը մի ճիշտ խոսք ասվեց, հա, իրավական առումով դիագնոզ ունենակ շատ բարդ է։ Մենք գործ ունենք 50-ականների շինության հետ, հա, դրա իրավական հիմքերը պետք է ամբողջությամբ հանվի ու նայվի, թե ինչ է եղել եւ ինչ գործընթաց է գնացել, որովհետեւ այստեղ մենք ենթադրում ենք, որ մյուս կողմը ժամանակին 99 թվականին դիմել է կորցրած փաստաթղթերի հիմքով վերականգնել իրավունք։ Այդ դեպքում ում իրավունքն է եղել եւ ում փաստաթղթերն են կորել եւ ում իրավունքն է վերականգնվել, կարող է այնպիսի մի պատկեր դուրս գա, որ իրոք հնարավոր լինի տիկին ջեմային օգնել, բայց եղած ապօրինի շինությունա չէ, ակտ կա գործով արդեն, որտեղ ամրագրվել է, որ տիկին ջեմայի հայցը մերժված է ձերկբերման վաղեմության ուժով սեփականության իրավունքը ճանաչելու պահանջ, այսինքն մենք դրա շրջանակում պետք է նաև անդրադառնանք, դուք նկատի ունեք երևի ընդհանուր իրավասության դատարանի վարույթից զատ վարչական իրավարարության շրջանակում, այո, նոր հիմքեր գտել, որովհետև տիկին ջեմա, դուք ասեմ ինչ, ուղղակի ոչ ինչ չեն ասել, ողքարկված է դատական ակտը, փորձենք պարզաբանել, պարոն Սահակյան, հա, բողոքարկվել է ուժի մեջը, այո, դուք դիմել եք մի հայցով, որով ընդունել եք, որ դուք սեփականատեր չեք, համարել եք, որ դա ձեր սեփականությունը չի, սեփականատերը իրականում հրաժարվել է իրագույքից եւ դուք, քանի որ 10 տարուց ավել բարեխղճորեն բաց այդ տիրապետում եք, ուրեմն պետք է լինի ձեր սեփականությունը։ Քանի որ դուք փաստացի սեփականատեր չեք հիմա այդ տանը, յուրիկ արխավիճակում եք, առնվազն փաստաթղթերի իմաստով, վերաբերմունքը նորա հանելի, վերաբերմունքը խոհոցի վրա եմ գրանցված, տան վրա չեմ, հավատում եք, ձեր հանդեպ վերաբերմունքը ինչպիսին է այդտեղ, չեն խոսում, իրան գնում գալիս են, դուրն է փագում, ա գնում ահացի գալիս ա, այն միս փողոցից են անցնում դառնում, հիմնական այդ փողոց է։ Ես ուզում եմ հասկանալ, եթե նույնիսկ սեփականության իրավունք չունեք, դուք օրինական որևէ փաստաթուղթ չունեք, որ որևէ բան կարող եք այդտեղ տնորինել, մարդկային վերաբերմունքը ձեր հանդեպ ինչպիսին է, ձեր հարաբերությունները, որոնց վրա դուք անընդհատ շեշտ եք դնում, հիմա պապի եւ հոր մահանալուց հետո թորը կամ թորները ինչպես են ձեզ հետ վարում, օրինակ ձեզ հրավիրում են դուրս այդ տանից, ձեր հանդեպ արարքներ են անում, որը առնվազն է գերը, դիտավորյալ անցնում դառնում են ուշ ժամը 1-ին 2-ին գիշերվա, պատուհանը տենց շղկացրել են, քանի 3 տեղից ճակելա, դուրը բաց են թողում, շները լցվում են հայատ, ամեն րոպե դիտավորյալ ին տեսնի, ես բան չեմ էլ ասել, չեմ ուզում լեզու թռչեմ, այն տատը, որ նոր է մահացել, մի տարի չկա երևի, այն մի տղան մի քիչ լավ չի խոսում, քարը վերցնում, ասում է քարը կվերցնեմ, կտամ գլխի, տատու հետ հանգիստ խոսում ենք մենք, ինքը որ լավ չի հասկանում, բայց դրան է ամուսնացրել են երկու, լավ, եթե նա գիտակից չէ, ունի առողջական խնդիրներ, չի լսում, անում է, իսկ գիտակիցներն ինչ են անում, միլիցիաներն եկել են, ինձ ասում են երկու շտապօգնություն է եկել, որ ինձ տանեն, մեկը ասում է ճնշումը շատ բարձր, իրավունք չունեք ձեր տալու,
սրսկել է։ Ոստիկաններն եկել էին ձեզ վտարելու։ Այո, 10 հոգի, որ իրավունքը չեն էլ ունեցել անցած տարի։ 10 ոստիկան եկել էր ձեզ վտարելու։ Այո, այո։ Եվ այդտեղ եք վատացել։ Ինքնազգացողությունը վատացել է։ Այո։ Եկել է երկու շտապօգնություն։ Մեկը եկավ, հետո նրանից հետո մի երկու երեք ժամ հետո ուրիշին կանչեցին, արդեն սրսկեցին բան, որ շատ բարձր ճնշումս, արդեն բարարի չէի կպեն ինձ էի դողում։ Ոչ թե վախից, այ ներվերը սեր բան եղե։ Էլի։ Մի հուսվեք, դեքին։ Ես հիմա հասկանում եմ, որ դուք վերհիշում եք, նորից վերապրում եք այդ ամենը, բայց ինձ համար շատ կարևոր է լսել մանրամասները։ Փորձեք կողքից նայել դեռes ամեն ինչին, հա։ Իհարկե հասկանում եմ շատ դժվար է, բայց միևնույն ժամանակ, ինչպես ավարտվեց այդ պատմությունը։ 10 ոստիկաններն այնտեղ էին, ձեզ վտարում էին, դուք ձեր ինքնազգացողությունը վատացավ, եկավ առաջին բրիգադը շտապօգնության, հետո երկրորդը, ինչպես ավարտվեց։ Ես չեմ թույլ տալիս։ Այս կինը բանա, ոչ ադեկվատ է, ինքը հասկանում է, ինքը բան չի, անհասկացող չի, որ դու զորով տանես ծերանոց, կամ նրա տարիքն ինչ է։ Այդպիսի բան էին առաջարկում, որ ձեզ ծերանոց տանեն։ Հա, բա ով էր առաջարկողը։ Այդ ոստիկանը, ոստիկանները, թևերը սպոնորեն։ Եթե հանկարծ իրականացնեին այդ ամեն ինչը, դուք ոչ մի տեղ չունեք գնալու, այլ տեղ, բնակավայր կամ ինչ-որ բարեկամիտ։ Չէ, չէ, ենթադրենք, ասենք իրանք ոչ մարդկային գտնվեին եւ իրականացնեին այդ գործողությունը։ Հիմա որ դուրս գաք այդ տեղից, ձեր տեքոր ընտանիքը իրանք գիտեն, որ դուք ընդհանրապես ոչ մի տեղ չունեք գնալու։ Այո, խիչը գիտեն։ Ու դրանով հանդերս միևնույնն է, գոնե բնակության վայր չեն տրամադրում ձեզ։ Ենթադրենք սեփականությունը դնենք մի կողմ։ Սկզբից երկու կվարտիրային ուզում ինձ տրամադրեին։ Դա լսեցինք։ Հիմա ձեզ ընդամենը ուզում են այդտեղից վտարել։ Այո, ես չգիտեմ ուզում են ծախեն, թե ինչու են ուզում։ Պահանջ չկա, բայց մենք չտեսանք, վտարման պահանջ կա ներկայացված։ Ոստիկանության միջոցով կառավարության մի տարի առաջ ա եղել, այսինքն այսօր դա գործողության։ Հիմա գործը դատարանում այդ ոստիկանության հարցով։ Իրանք են դիմել, փաստաբանը դիմելա, որ վտարելը կասեցնեն, այո։ Այսինքն գործողությունը գնացել է ոստիկանությունը կառավարության որոշման համաձայն ներխուժումը կանխելու շրջանակներում վտարում է։ Հիմա դա դատարանում ամեն ինչ։ Հիմա բոք արկել են, որպեսզի ոստիկանին զսպեն, հա։ Այո։ Հիմա տեսեք 10 ոստիկան հազիվ քայլող կնոջը վտարելու համար առնվազն զվարճալի է թվում, բայց ինչպիսին են այդ պայմանները, որի համար պայքարն այսքան սաստիկ է եւ մութ գործեր է արվում։ Մենք դադարից հետո կիմանանք։ Elevated Living Realty. Անշարժ գույք գնել այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուրս 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը եւ ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը դուք կբացեք երազանքի ձեր տան դուրը Elevated Living Realty։ Տիկին Ջեման 77 տարեկանում այդպես էլ ծերությունը վայելելու հանգիստ հնարավորություն չունեցավ։ Նա շարունակում է պայքարը։ Պայքարը տան համար է, որտեղից հեռացել են Տիկին Ջեմայի զավակներն ու պահանջում իրենց հասանելիքը։ Այսօր Տիկին Ջեման միայնակ է մեր տաղավարում։ Մեր նկարահանող խումբը եղավ նաև Արաբ Կիրում գտնվող այս տանը պայմաններին ծանոթանալու համար, տեսնենք ինչպիսին էին դրանք։ Էս իմ շուշաբաննա, որտեղ մի քիչ լույս ընկնում է ամռանը, գարնանը, նանից հետո ամբողջ ցերեկը պետք է ես լույսը վառեմ, որտեղ գոնե մնամ։ Սա իմ ննջարանն է, այստեղ ունեի գրքեր շատ-շատ, երկու շկաֆ ամբողջ տակով վերով ստեղել լրիվ գրքեր են, բայց հիմա չեմ իմանում ինչ անեմ, որտեղ կարողանամ ծախեմ, որ կարողանամ ապրեմ։ Այստեղ իմ քնելու տեղն է։ Այդ տելևիզորը շատ հին է, հեռուստացույցը, բայց զբաղվում եմ։ Էսի մի թոնթե զալը, սա եղե, լիքը աման, չաման, ինչ ունեի, սախ տվեցի սրան նրան, բան արեցի, որ ուզեցի ծախեմ,
Մեկը եկավ, էժան-էժան են մեծ վազերը տարավ։ Պատերը սևա, որովհետև մրի մեջ կորում եմ ես։ Հենա, նկարներն էլ արդեն սևացե։ Էս խոհանոցը աղե, լավ սարկած, մեբելն էլ նել եմ քանդև վառե, որտև արդեն խոնավությունից սախ ուռել էին։ Մի հատ փոքր բալոն ունեմ, 3 լիտրանոց, որ ամիսը մի անգամ լցնում եմ։ Հատակը լրիվ քանդածա, որտև իրանց կռիշը, որ սակեցին, իմ կռիշը քանդվեց, ջրերը լրիվ թափեց ու փտածա։ Ու պայքարը սրա համար է։ Առողջական այդ խնդիրներ ունեցող կինը այս անհասկանալի պայմաններում պայքարում է ինչի համար։ Դե որովհետև պարոն Մուրադյան, դրա համար էլ ես հենց հարցրեցի, այլտեղ միևնույնն է չունի էլ դրանից այն կողմ փողոցում է հայտնվելու, բայց իհարկե հարգելի փաստաբանները այսպիսի բան ոնց հասկացա, սեփականություն ճանաչելու համար պայքարը արդեն տանուլ է տրված եւ ինչ որ օրինական ուժի մեջ բան կա մտած, բայց մի հիմքով տանուլ է տրվել, բայց որպեսզի կարողանանք վերջնական եզրահանգման գանք, սա բավականին բարդ գործընթաց է, բավականին ծավալուն աշխատանք է պետք կատարել, մի հատ հիմքը հասկանալ, որովհետև այս դժգոհության պատճառներից մեկն է նաև այն է, որ եթե 3 եղբայրեն ինչի մեկը պետք է օգտվի, մնացածը զերկվել, իսկ գոնե մանավանդ որ դժգոհ են 2 եղբայրներն էլ կամ նրանց ժառանգները, իսկ այսպեսի նախադեպ կա գոնե, որ ասենք եթե սեփականության իրավունք էլ չճանաչվի, ինչ որ հայցով դինվի դատան, որ հետո չվտարեն էլ, գոնե ինչ որ բնակության պահանջ ներկայացնի, մինչև կյանքի վերջը խոսքում նշվեց, օրինակ մինչև 2007 թվականը կարող էր ներկայացվել բնակության իրավունքը հաստատելով։ Հիմիկվա քաղաքացիական օրենսգիրքը հստակ նախատեսում է, որ գույքի սեփականատիրոջ հետ պետք է կնքվի նոտարական պայմանագիր, այսինքն ապրելու փաստը դեռևս սեփականության իրավունքի ձեռբերման հիմք չի կարող լինել։ Չէ, սեփականություն չլինի, ու այդ քանի որ երկար տարիներ ապրել է։ Չէ, միայն սեփականատիրոջ չէ, այսինքն այլ տարբերակ չկա։ Կամ միայն սեփականատիրոջ Իսկ ինչ վերաբերում է հիմքին անդրադառնալը, ես ուղղակի կարծում եմ, որ տիկնոջ մասով բարդ կլինի, քանի որ հարս է այդտեղ մուտքը եղել է հարս պարոն Մուրադյան, եղբոր մասով է եղբայր ձեր ամուսինը։ Իսկ կնոջ ժառանգները տիկին Ջեմայի երեխաները։ Բարդ process ինչպես գործընկեր, շատ բարդ process է, ուղղակի կարծում եմ փաստաբանները զբաղվում են եւ արդեն 4 տարի է զբաղվում են, կարծում եմ այդ հանգամանքը եւս հաշվի են առել, որ կարելի է, եթե չեն անում, ուրեմն չկա ինչ որ այլ տարբերակ, չգիտեմ, որովհետև շատ մարդիկ են խառնված, որովհետև շատ գործընկերներին մեղադրել, դատավորել են, չէ՞, շատ եմ ուզում լսել Տիկին Աղաջանյան, ձեր մեկնաբանությունները նրա առողջական վիճակի մեջ, դուք հարցեր եք տալիս, որոնց հասկացա պատասխաններ չստացաք, բայց ունեք ձեր նկարագիրը այն փաստաթղթերի հիման վրա, որ տեսել եք առնվազն։ Տեսեք, փաստաթղթերի նկարագրի վրա հիման վրա, որ ես նայեցի, կատարախտը, որը ելի եմ ասում, հիվանդ այդ 2012-13 թվականից սկսում բժշկի չի դիմել։ Վերջին անգամ երբ եք բժշկի դիմել։ Բժշկի միշտ է գնում եմ, հիմա էլ եմ կաթասնում աչքերից։ Ես չտեսա ձեր փաստաթղթերը։ Բացի ձեր աչքերից, ի՞նչ խնդիր է։ Ես ձեր փաստաթղթերի մեջ բացի աչքերից ոչինչ չեմ տեսել։ Դուք ունեք էլի գրքույկ, որը որ հիմա կա, թե՞ ուղղակի չեք բերել ձեզ այդ։ Հնարավոր չի, գիտեք, եթե դուք գնաք բժշկի, ձեր պոլիկլինիկայի այդ քարտի մեջ, գրքույկի մեջ գրված չլինի, թե դուք ի՞նչ խնդիր ունեք։ Անոցների ի՞նչ խնդիր ունեք։ Հոդացավերը։ Ահա։ Որ քայլում եմ, չէ, ոտս մեջը ոնց որ վեր կլինի։ Ախտորոշում ունեք դրա հետ կապված, Տիկին ջան։ Ես ձեր փաստաթղթերին ոչ մի ախտորոշում էլի եմ ասում, բացի աչքերից չտեսա։ Ինչու՞ չեք այսքան ժամանակ դիմել բժշկի, գնացել։ Դիմել եմ, ասում բանը տարիքայինա։ Տիկին, Տիկին ջան, դուք ամեն տարի դուք իրավունք ունեք ձեր պոլիկլինիկ օղակում, դուք գնաք այնտեղ անվճար ձեր քննություններ, լաբորատոր հանձնեք, անցնեք հետազոտություններ, բժիշկների խորհրդատվությունը։ Շատ հետաքրքիր բան ասացիք, որ պոլիկլինիկայում, եթե դա եմ ասում, գրանցում չկա, պոլիկլինիկա չկա, հաշվառում չկա, նույնիսկ 77 տարեկանում այս կինը թոշակ չի ստանում վերջին մի քանի ամիսները։ Պարոն Մուրադյան, չեք կարծում, որ այստեղ փաստաբանները իրենց գործը կանեն եւ նաեւ մեր փաստաբանները իրենց խորհուրդներով կաջակցեն, հոգեբաններն ու բժիշկները իրենցը կանեն, բայց ես կարծում եմ, որ այստեղ Տիկին Ջեմային առաջին հերթին 77 տարեկան հասակում ամենակարևորը դա զավակների օգնությունն է։ Եվ գիտենք, թեկուս լինես ուղակի չգրանցված, զրկված լինես թոշակից, բա հենարանը տով լինի, որ կարողանա այդ ամենը վերականգնել։ Լավ, եթե այդպես եք ուզում, եկեք հասկանանք մի բան, իսկ եթե 77 տարեկան տինը չունի զավակներ,
ով պիտի մտածի, ի վերջո այս մարդը ինչ որ մի բան արել է այս երկրի համար, ունի ծերություն, եւ այդ ծերությունը պիտի վայելի, դուք դնում եք զավակների վրա, որոնք ենթադրենք, հազար ներերեցություն եմ ասում, անարժան են։ Կամ չունեն հնարավորություն, տալիս եք զավակներին ամբողջ պատասխանատվությունը, որ ինչ։ Պետք է նույն տեքստը ասենք, ինչ որ ամեն անգամ ասում ենք։ Հիմա դա որ լսենք, ձեզ է ականջահաճո, թե մեզ։ Ես չեմ հավաքվել այսօր իմ ականջին առնվազն հաճոյի բաներ լսելու։ Կան մարդիկ, ովքեր որ դրա համար անփույթորեն վերաբերվում կան անգամ ցույց են տալիս նման հասակի, նման խաղուտեր մարդկանց։ Ինձ երեխաները եթե հնարավորություն են ունեցել, միշտ է օգնել են։ Հասկացաք, դուք իմ երեխաներին բից չեք կարող դնել վրաները։ Իհարկե չեն կարող դնել, այսօր ես դիմումների մեջ գրել եմ, որ առանց մեր ստորագրությունների ա եղել 6 հոգի, կեսուրս, երեք երեխաներս, ես ամուսինս, 6 հոգի մեր ստորագրությունները չկա։ Այդ ո՞նց ա առանց մեր բանի իրանք սեփականացրել միանձինա հոր անունով։ Բանուրաձան, տեսնում եք, թե ինչ ժեմայի համար դեռևս կարևորն ու ամենակարևորն ու գերխնդիրը սեփականության հարցը լուծելն է։ Այո, հավատացած եղեք, ոչ, դու այդպես մի ասեք, դուք պետք է ամենակուշտը լինեք այս երկրում։ Պետք չի։ Պետք է։ Այս ձեր անձնազոհության պատճառով եք դուք այսօր այդ օրին։ Ես ուզում եմ վերջապես լսել նաև հակառակորդ կողմին, հակառակորդ բառը ճակերտների մեջ եմ դնում, որովհետև մենք չգիտենք նրանք պայքարում են թե ոչ։ Այնուամենայնիվ, ձեր ամուսնու եղբոր Թորը, Արթուրը, մեր հարցերին այսպես արձագանքեց. Ես դրա ժամանակը չունեմ, դրա համար կա դատարան, որով վիզա տրենքը դիմելա, դատարանը զբաղում այդ հարցերով։ Այդ հարցերով խթտվեք ոչ մեր տուն կգաք, այլևս ոչ կզանգարեք, ոչ կանգստացնեք։ Դրա ժամանակը չունեմ, նման բաներով զբաղվելու ցանկություն չունեմ։ Քեզ խնդիրը արդեն քանի հատվածում բարձրացնելա, այդ խնդրով զբաղվող համարտիկ կան, զբաղվում են, թողեք թող զբաղվեն։ Իրանց կաշառք տված մարդիկ են։ Իրանց ծանոթ, բարեկամ, ինքը չի ծառայել բանակում։ Ես հիմա Տիկին Ջեմա ջան, այստեղ այո, տղան իրոք խոսում էր հաղթողի ձայնի անտարբերությամբ։ Ձեր էմոցիաները իրեն չեն հետաքրքրում, բայց կարծեք թե ես հասկացա, որ ձեր ստորագրությունը չկա, որտեղ դուք ընդդեմ որևէ սեփականության իրավունք չեք ունեցել։ Երբ 99 թվին։ Դե չգիտեմ ինչև է դինչ եք ունեցել, դա փաստաբանները ձեզ հարցրեցին։ Տնային գիրքը պատասխան չկա։ Իմ խնդիրը ձեր հոգեվիճակն է։ Տեսեք, Տիկին Ջեմա ջան, դուք այսօր 77 տարեկան եք, եւ տա աստված, որ այս պահից սկսած ապրեք եւս 30 տարի։ Ուզում եք այդ 30-15-ը լինեք այսպիսի նյարդային վիճակի եւ պայքարի մեջ, գուցե տարբերակ է գնալ երեխաներից այն մեկի մոտ, որը ձեր կարիքը ավելի շատ ունի։ Ոչ մեկը տուն չունեն, որտեղ են ապրում։ Մեկը լավ ագոնչիկում, բա մյուսները Վարձով են ապրում։ Դուք էլ գնացեք իրանց կողքին, վարձով ապրեք, ինչ անեք։ Երկու փոքր սենյակ։ Վայլեք ձեր ծերությունը, ձեր երեխաների կողքին եղեք։ Նրանք է տնից անեն, ուր եք։ Դա ելքը, վաղ թե ուշ ձեզ կանգնեցնեն դրա առաջ։ Ես իրավունք ունեմ։ Ես ուզում եմ։ Ներեցություն, բայց ձեր ռեալությունը ինձ միևնույն ժամանակ սարսափեցնում է։ Ժամանակին, բարեկամներ, դուք տեսնում էիք այնտեղ մարդկանց ցավը, փորձում էիք հասկանալ։ Հիմա ըստ իմ տեսած ու լսածի տպավորությունը, որ դուք էլ այնքան համակերպվեցիք այս երկրում անօրինության պայքարում ինչ որ բանի հասնելու, մենք դնում ենք զավակների վրա հույսը, հասկանում ենք, որ պայքարը 77 տարեկան կնոջ դեպքում հաշվարկները այդքան էլ հերու գնացող չեն կարող լինել, եթե նույնիսկ 15 տարի էլ է ապրելու այս կինը, կարող է արդյունքի չհասնի։ Բայց միևնույն ժամանակ մենք առնվազն կասկածում ենք, չէ, որ այստեղ կարող էր լինել ճշմարտացիության մի չափաբաժին, որը գալիս է թե Տիկին Ջեմայից եւ թե նրա ժառանգներից։ Անկախ ամեն ինչից խնդրում եմ, պայքարեք ձեր իրավունքների համար յուրաքանչյուր տարբերակում ու յուրաքանչյուր տարիքում։ Եթե մենք հանձնվենք, ապա վստահ եղեք, հանձնվելու են բոլորը։ Այսօրվա համար այսքան, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։